չհաջողվի մեծամասնություն կազմել, դուք պատրաստ եք որպես ավականու անդամ ձեր գործունեությունը ծավալել կամ հա ԿՊՉ-ի Իմքայլը Դաշինքն է եւ դա շատ կարեւոր է որ մենք այդ մեսիջը տալիս ենք որովհետեւ Իմքայլը Դաշինքը սա որպես շարունակություն է հեղափոխության այստեղ ոչ միայն ԿՊՆ-ը այստեղ բոլոր այն մարդիկ են որոնք տարիներով մասնակցել են տարիներով պայքարել են թե Հայաստանի համար թե Երևանի համար բարձր պրոֆեսիոնալ եւ պրոֆեսիոնալ մարդիկ են եւ բոլորն էլ մտահոգված են Երևանով դա շատ կարեւոր է եկեք սա ֆիքսենք որ միայն քուսակցական չի այլ ամբողջ սպեկտրն է ներկայացված այո ինձ համար մենք գնում ենք միևնույն է Երևանի խնդիրները լուծելու որ ֆորմատով է լինելու ինձ համար կարևոր չի դուք գիտեք ես ընդհանրապես քաղաքականության մեջ չէի եւ նորից այդ խնդիրներով զբաղվում եմ ինձ համար ֆորմատը կարևոր չի եթե այսօր հնարավորություն կա ավելի լայն ֆորմատով մասնակցել ես այդ հնարավորությունը օգտագործում եմ որովհետեւ միշտ խոսալը հեշտ է ասելը գիտեք էսենս չի էսենս չի էսենս չի էսենս չի բայց մի պահ գալիս եւ դու կարող ես վերցնել այս եւ հնարավորություն կա վերցնելու քո վրա պատասխանատվություն այդ պահին դու պետք է վերցնես եթե չվերցնես նշանակում է այս ամինը քո խոսածած անիմաստ էր ուղղակի խոսում ես միշտ ասում խոսալը հեշտ է անելը դժվար բայց մենք անելու ենք